Մի անգամ մի հատ էշ կրանումա, որ ջրհորից ջուր խմի, ստացվում օտը ընկնում է մեջը։ Այս էշի տերը գալիս է, նայում է, տենում է էշը ջրհորի մեջը, ասում է, մեկ ահամ ջրհորը էր կիսած ցեղ ցամաքած, նորմալ ջուր չէր, էշն էլ ծերացել էր։ Ասում է, նայ, երկուսը իրար հետ անենք, էլ ասում է, ավել լավա քարերով գցենք, մի անգամ էլ նոր ասում է, կենթանի գերեզման, սարքենք պրծնի, համ էշս կպրծնենք, համ ջրհորից։ Այս էշը նստած մեկ էլ գիտի, իրախ տերը պտի իրան փրկի, տենում է քարեր է գցում։ Սկզբից սկսում է գոռալը։ Մի երկու րոպե գոռում է, հասկանում է, որ չի օգնի։ Մի ժամ հետո մեկի տեսնում են էշ վերևը կանգնած է։ Գիտեք ինչ անում, սկսում է բարձրանալ քարերի վրա։ Հասկանում է, որ այդ քարը իր օրհնությունն են, իր անեսքը չի։ Ու ինքը այդ անեսքը վերածեց օրհնության։ Այն քարերը, որ իրան պետք է սպանեին, այն քարերը, որ իրան պետք է թաղեին, ինքը ուղղակի հասկացավ, եթե մնամ խելոք սկսեմ զռալը, մեռնելու եմ։ Ինքան պետք է պայքարես սիրելիս այս կենթանու նման, որ այդ քո վրա ուղարկած այդ անեսները օրհնություն դառնան։